Իսկ որ ասում են Հայաստանը կապաշրջափակվի, ոնց Հայաստանը ապաշրջափակվի։ Իսկն Ադրբեջանի մի հատվածը կապվում Ադրբեջանի մի հատվածի հետ մեր տարածքով, մեր փողերի հաշվին եւ մեր ինքնության եւ մեր ինքնիշխանության հաշվին, այդտեղ մենք ոնց ենք ապաշրջափակվում։ Մենք այդտեղ անգամ մուտք չունենք։ Ես եւ դուք, եթե նստենք մեր մեքենան, փորձենք գնանք Հայաստանի Հանրապետության այդ տարածքը, մեզ ներս էլ չեն թողի։ Ադրբեջանցուն կթողեն մտնի այդտեղ, բայց առանց հայ սահմանապահի երես տեսնելու, ինչպես Ալիևն էր պահանջել։ Այո, իրանք մտնելու են եւ այստեղ էլ ես լուրջ կասկածներ, անգամ մենք այդ տարանցիկ փոխադրման համար չնչին գումար տարեկան 2-ից 3 միլիոն այդ կստանանք, թե էլ չենք ստանա։ Այնպես որ STRIP-ը շատ ավելի քաղաքական հարց է, այսինքն սա ամերիկյան որոշակի մասնավոր կապիտալի ներկայության եւ Թրամփի տվյալ անձի սնափառության դրսևորությունը, որը կարևոր է, որտեւ այս սնափառությունը տվյալ դեպքում մեր օգտին է, այսինքն դրա համար ես ասացի 2-3 տարի, քանի դեռ Թրամփը կա, ամեն ինչ էսպես է, հա, սա որոշակի դեր ունեն առումով, որ զսպման գործիք է, այն էլ այն դեպքում, եթե այլ գործոններ իրավիճակը չփոխվի, որտեւ եթե վիճակը արմատապես փոխվեց, Ալիևը անգամ Թրամփին չի նայի։